դատաներ վերաբերյալ կոնկրետ ահավոր վատ վերաբերվում եմ, որտեղ ստեղ չկա դատական համակարգ, որ լինի դատարան, կառավարությունը պետությունը իրար հետ միատ մեծ հետաքրքիր ահավոր է, դա մը շատ վատ։ Դու ես ոնց որ դատարանին դիտարկում ես որպես ոչ ցանկացած ուրիշ ինչ-որ հիմնարկ Հայաստանում ու ես ցանկացած հայկական հիմնարկի հանդեպ վստահություն չունեմ և ոտեմ ինքն է կառավարվում ամարդ կողմից, իսկ ոչ մի մարդ չի կարող 100% անշահախնդի բանի մանկողմանկալ որոշումը կայացնել։ Դե դատարանների լավ վերաբերմունք ունեմ, դատավորները կարևոր ազնիվ են, կաշառակեր չեն, ես շատ եմ գնում դատարաններ, համար իմ սեփական գործից կարող եմ ասեմ, որ լավ վերաբերմունք ունեմ, կարևոր ամեն ինչը արդար լինի ու կարևորը որ արդար է, կան կաշառակեր դատարաններ, կան կաշառակեր դատավորներ, բայց բարք Աստծո որ քիչ են ու գնալով ուղղվում այդ ամեն ինչը։ Իրանք արդարացի չեն, ինչի է այդ ենց կարծիք էլի կոմոտ։ Նու որտև այստեղ կաշարը կերությունը, կերիշխումը։ Բնականաբար բացասական կարծիքը բացարձակապես, կարելի է որպես գնահատական տալ 0 թվանշանը, եթե ցանկանում եք, արդարադատություն բացարձակ չի գործում։ Դատական համակարգ չեմ կարող ասել, որ ստեղ դատական համակարգ կա, ոնց որ ամբողջ հանրապետությունում մեր կեղծիքով շարժվող, արդեն ինձ թվում է բոլորի արյան մեջ է, ով որ այդ համակարգի մեջ աշխատում է, ինձ թվում է բոլորի արյան մեջ մտել է կեղծը, ոչ մի դատական համակարգի նման չի ստեղ, ինչ որ դատական պրոցես չի գնում, իսկ մեզ փորձում են լրացնել բոլոր ամեն տարբերակով ուզում են լրացրած լինեն, թե վախով, թե ինչ-որ խոշտանգումներով, թե… Այո, մենք իրավունք չունենք, մեզ ընդհուպ երեք ինձ ասում են դատարանից դուրս եմ գալիս, ինձ ասում են ֆիքսի դրա դեմքը, ես կանգնեցի ասի ֆիքսեք, առանց վախենալու, որովհետև ես ազատ քաղաքացի եմ, չեմ արել ինչ-որ խախտում ես երկրում, դեռևս չեմ պատրաստվում, եթե ինձ չդրթեն այդ քայլերին, իսկ յուրաքանչյուր մարդ եթե իր ոգին կպնեն, բնականաբար ամբոստանում է։ Առհամարական վերաբերմունք, եթե սա դատարանա, ուրեմն ես առումի պապն եմ, սա դատարանա իրոք, դուք էլ եք դինում նիստերին, տեսնում եք ինչա կատարվում, սա կարելա դատարան կոչել, առհամարական, ուրիշ ոչ մի ակնկալիք չունեմ, առավել ևս դրական, ոչ մի օրինական որոշում չի լինելու, պարզա, ամեն ինչ որոշում է մի մարդ, բոլորս գիտենք, ոնց հրամայում է, այնպես էլ անում է, ունենք խամաճիկներ են, ընդամենը, ոչ մի… Չեմ վստահում դատարաններին, որովհետև մեր երկրում լիքը նախադեպեր կան անարդար կատարված դատավարությունների աբսուրդի հասնող, այդպես պատճառով չեմ վստահում դատարաններին։ Վերաբերվում սաղ կեղծում են կաշառակեր, դատարանի դատավորներ շատ կան, որ կարան խոսքի ինչ-որ թիկունք չունեցող կամ նյութական թուլ, ֆինանսական թուլ մարդուն խոսքի նստեցնեն, բայց ինքը մեղավոր չէ, ճիշտ չեմ համարում, դարձյալ դատարանները պետք է ստեղ կամ փակվեն, կամ է դատավորներին քոքից կդրեն, այսինքն սերունդը դատավորների փոխվի ավելի խելացի։ Դատարանների նկատմամբ ունեմ բացասական վերաբերմունք, բնականաբար այսքան անարդարություն տեսնելուց հետո, երբ երկրում կան քաղաքային դատկերներ, որոնք որ անիմաստ է ոչ նպատակային այս պահին գտնում են ճաղերից այն կողմ, ու չի պատժվում իրական մեղավորները չեն պատժվում, բնականաբար պարզ է իրական մեղավորը, դա կառավարությունը, որովհետև իր գործը լավ չի կատարում, ամեն ուր ծածկադրում հոցավորը բոլոր տեղերը իրանց կերած վատ բաներն են, սենց ասաց, այդքան է։